գործիչներ կան, ովքեր սենց հայտ են ներկայացրել 26-ին մի քանի մանդատ պրճոկելու, սենց արագ-արագ մտնում ես իրանց էջերը, 18 թվականի իշխանազավթման մաքրած ա, մաքուր ա, իսկ այդ օրերին տեղադրում էին իրանց նկարները, հարթակում բոլորին տշում էին, որ Նիկոլի կողքը կանգնեին, ինձ շատ են ասել այդ նկարները ինչի՞ չես հանում, նույն Մարիոթում կանգնած, երբ որ Նիկոլը ինձ ինչ-որ բան հարցրեց, ականջիս, ես էլ իրեն պատասխանեցի, հարցնում էր ինչ որ խմբակցության նիստի հետ կապված ընթացիկ հարց էր, խմբակցության կանոնակարգի, թե ինչ դեպքում հա հնարավոր նիստ հրավիրել, զուտ կանոնակարգային հարց էր տալիս եւ ես պատասխանել եմ, ես բացարձակ չեմ պատրաստվում իմ անցյալը ջնջել, ես բացարձակապես չեմ պատրաստվում ասել, որ ոչ, այսինքն աբսուրդ է, չէ, ես ասեմ, չէ, ես հրապարակում չեմ եղել, ասեմ, չէ, իմ խմբակցությունը այն ժամանակվա, որի անդամ է, ես չի սատարել Նիկոլ Փաշինյանի, ես հո իդիոտկա չեմ մյուսների նման, բայց ես երևի այն եզակի գործիչներից մեկն եմ, որ ասում եմ, այո, իմ մեղավորությունը կա 18 թվականի այս իշխանազավթման մեջ, ինչու կա, որովհետև եթե այն քաղաքական ուժը, որի ներկայացուցիչ էի ես, տուրք չտար փողոցում հավաքվածների էմոցիաներին, իսկ ես պիտի լինեմ անկեղծ։ Այո, ես Նիկոլին քվեարկել եմ փողոցի ճնշման ներքո։ Դա միանշանակ է։